2005 թվականից դուրս ենք եկել ամուսիններով մեր երեխաների հետ, բռնել ենք Եվրոպա տանող ճանապարհը։ Ու իմ կյանքի ընթացքում միշտ այսպիսի կարծիք կար ու համոզմունք, որ մենք դրսում ապրենք, ամեն ինչ շատ հրաշալի ու շատ լավ է ստացվելու մեր կյանքում։ Եղանք Իսպանիայում, հետո նաև Ավստրիայում, բայց ինչ որ մի տագնապ կար իմ մեջ, անկեղծ ասած, ամեն ինչ հրաշալի էր, ունեինք աշխատանք, հրաշալի սովորող երեխաներ, բայց իմ հոգու մեջ մի վախ ու մի ներքին զգացում կար, ընդհանրապես, ով եմ ես։ Ու դժվարություններ շատ կան, իհարկե դրսում ապրողները բոլորն էլ դա տեսնում են, դա ազգում են։ 2008 թվի սեպտեմբերի 8-ին շատ պատահական ու շատ հանկարծակի Ավստրիայի իշխանությունների կողմից ուղարկվեցին 8 ոստիկան մեր բնակարան միանգամից արտաքսման հրամանով, երկիրը լքելու արտաքսման հրամանով։ Դա ինձ համար մի ահավոր շոկ էր։ Մենք ընդհանրապես չէինք սպասում նման հրամանի, բայց շատ հանկարծակի որոշումով բերեցին ներս ու մեզ պատրաստեցին արտաքսման։ Երբ որ մեզ տարան ոստիկանական բաժանմունք այդ արտաքսման որոշումը տալուց հետո, կինս ահավոր ցնցումների մեջ ընկավ ու նույնիսկ այդ ոստիկաններից ոմանք ասում են, որ դերասանություն մի խաղացեք, մենք շատ-շատ ընտանիքների ենք հանդիպել նման իրավիճակներում, ու իրանք բժիշկ կանչեցին, որպեսզի ներարկում արվի ինչ-որ հանգստացուցիչ, որ կինս հանգստանա, ուղղակի այդ ստրեսային վիճակի մեջ երկար չմնա, այսինքն փորձեցին քնաբեր, թե ինչ-որ նման ինչ-որ մի բան, ու երբ որ այդ ներարկումն արեցին, ինքը ավելի ահավոր վիճակի մեջ ընկավ, ահավոր ցնցումների, ու այս ձախ կողմը իր մոտ ամբողջապես սենց փայտացել էր, չէր կարողանում ընդհանրապես շարժեր, ու փառք տիրոջը այն ոստիկանի համար, որ ինքը նկատեց այդ իրավիճակը ու ինձ հարցրեց, արդյոք կարիք կա շտապօգնություն կանչելու, ես ընդհանեն իրան ասեցի, որ դուք եք տեսնում իրավիճակը ու դուք որոշում կայացրեք, ես ոչինչ չեմ կարող ասել։ Երբ որ կանչեցին շտապօգնություն ու տեղափոխեցին մեր քաղաքի հիվանդանոցը, անմիջապես այդ եզրահանգման եկան, որ իր մոտ ստրեսային վիճակ կա ու անմիջապես հոգեբուժական բաժանմունք տեղափոխեցին իրան։ Մոտ մեկ ամիս ես պարկել եմ Ավստրիայի Վոկլաբրուկ քաղաքի հոգեբուժարանում, ու այդ ընթացքում փորձել են բժիշկները ամեն ինչ, բայց իմ կյանքում ոչ մի փոփոխություն չկար այդ մի ամսվա ընթացքում, ու ինչքան գնում էր, ես զգում էի տկարացում, թուլություն, ու նույնիսկ բժիշկը փորձում էր ամեն հնարավոր միջոցներով իմ տրամադրությունը բարձրացնել, նպաստել, որ ես ինձ լավ զգամ, բայց ինչ-որ մի ներքին էլի մտավախություն, էլի մի ներքին տագնապ ու անորոշություն, այդ անորոշության զգացումը սարսափելի է մարդու համար, ոչ այնքան ֆիզիկական տկարությունը, այնքան որ անորոշությունը, ու մի ամիս պահելուց հետո գտան իմ մոտ անեմիա կոչվող հիվանդությունը, սակավարյունությունը, որ սակավարյունությունը, ու փորձեցին դեղամիջոցով ուղղակի ստաբիլ իրավիճակ ստեղծել։ Անկեղծ ասած, հիվանդանոցից դուրս գրվելուց հետո 2-3 օր նորից իմ մեջ շատ մի ներքին բան կար, որ ես լավ չեմ, ինձ հետ ինչ-որ մի խնդիր կա, ու նաև զգում եմ, որ լուրջ խնդիր կա, բայց կարծես բժիշկները դիագնոզը չէին հաստատել, ու նաև մի հանգստություն կար, որ դեռ ամեն ինչ վատ չի, ամեն ինչ կորած չի, ու շատ պատահական այդ օրը, որ պատրաստվում ենք, որ նորից գնայինք ստուգման, ես ուշաթափություն ունեցա հենց տանը, ամուսինը շատ արագ զանգեց շտապօգնություն, շատ արագ արձագանքեցին, նորից ինձ տեղափոխեցին հիվանդանոց։ Հիվանդանոցում փորձում էին նորից կենտրոնանալ ուղղակի զուտ նրա վրա, որ ստրես եմ ապրել, ծանր և լարված դեպրեսիա է սկսվել իմ մոտ, ինչ խոսք, այդ ամեն ինչը կար, բայց ես փորձեցի ուղղակի արդեն իրենց համոզեմ, որ զուտ մենակ հոգեբանական խնդիրը չի, զուտ մենակ վախը չի, ես ունեմ լուրջ խնդիր, ես հոգնում եմ, ես թույլ եմ, ինձ ինչ-որ մի բան տվեք, որ ես նորից իմ ուժերը վերականգնեմ։ Ու կրկնակի անգամ վերցնելով արյան անալիզներ,
concret արդեն ավելի զուտ բժշկական քննում հաստատվեց մի սարսափելի դիագնոզ հայերեն սուր լիմֆոբլաստային լեյկոզ ու հիվանդության 4-րդ աստիճանի մեջ ու շատ արագ այդ զարգանում էր իր մոտ այդ չարորակ բջիջները բժիշկների առաջին խոսքը որ ես լսեցի երևի թե բոլորը գիտեն Եվրոպայում չեն թաքցնում հիվանդության մասին առաջինը իմանում է հիվանդը ու երբ որ առանձին իմ բժշկուհին մտեցավ այդ տարածքային կետրոնի բժշկուհիներ մտեցավ ու ասեց որ դու խնդիր ունես ու շատ լուրջ խնդիր անկեղծ ասած երբ որ գերմաներենով ինքը ասեց այդ հիվանդության անունը լիմֆատիշ լեկեմի ես չհասկացա դա ինչ էր ուղագի մի բան զգալով տագնապ իր ասացի մեջ ես անմիջապես հարցրեցի դա քաղցկեղնա ասեց այո այրան քաղցկեղնա ու չարորակ ու դրա համար խիստ անհրաժեշտ է որ դոնոր լինի որպեսզի դու ստանաս ոսկրածոցի պատվաստում անկեղծ եմ ասում այդ պահին իմ համար ամեն ինչ կորած էր արդեն տակնո վրա էր եղել տակնո վրա զուտ որ ես սա իմ վերջնա որովհետև այսօր ոչ մեկի անծանոթ չի երբ որ մարդուն պարզ ու կոնկրետ ասում են քո դիագնոզը ու մահաբեր դիագնոզ ու փորձում է ինքը ինձ հանգստացնի խաղաղացնի ես այդ պահին լացում եմ գոռում եմ նեղվում եմ ու սենց աղաղակում եմ ինչի ու այդ ինչու պատասխանները չեմ գտնում շարունակում եմ մի խոսքով ինձ հասցրեցին լինց քաղաքում կամի հրաշալի հիվանդանոց Էլիզաբետ կոչվող Սուրբ Էլիզաբետ հիվանդանոց ու իրանք էլ հաստատեցին այդ դիագնոզը անկեղծ ասած բայց երբ որ ինձ հետ խոսում էին ես մենակ մի բան էի ասում ինչքան ժամանակ է ինձ մնացել ու նայեցին իրանք էլ վերև շատ զարմանալի էր ինձ համար նույնիսկ այդ իրանց արձագանքը ու կարծես թե որ մենք աստվածներ չենք մենակ աստված գիտի այդ մասին, բայց որպես բժիշկներ ու որպես պրոֆեսիոնալ բժիշկներ մենք ես առաջարկում ենք քիմիոթերապիա, իսկ թե հետո ինչ կլինի քո կյանքում, ոչ մեկը չի կարող երաշխավորել։ Երբ որ այդ խոսակցությունից հետո ես հուզված դուրս եկա այդ պալատից, սենյակից բժիշկը անմիջապես իմ հետևից դուրս եկավ ու ինձ ինչ ասեց, ասեց ձեր կնոջը ընդամենը երկու շաբաթվա կյանքա մնացել ու դուք ամեն օր պատրաստ եղեք այդ զանգին ու ինքը ինձ ինչ խնդրեց, ասեց ես իմացա, որ մենք երեխաներ ունենք, խնդրեց, ասեց անպայման երեխաներին բերեք, թո իրանց մորը տեսնեն, ասենք իր ասելուց ես հասկացա, որ հրաժեշտ տան իրանց մորը, սենց ասաց։ Ու երբ որ բերեցին այդ քիմիոթերապիան սկսեցին միացնել, չէր անցել 2-3 ժամ, բավականին երկար էր այդ ընթացքը լինելու, 2-3 ժամվա մեջ սկացի, որ իմ օրգանիզմում ինչ-որ ուժեղ գլխացավ, ինչ-որ նույնիսկ շնչառությունս լավ չէր, ու ես մի անգամից աղաղակեցի ու ասեցի, խնդրում եմ, ես չեմ կարողանում շնչել։ Ու ներս մտան այդ ընթացքում ինձ վրա միացրած էր ԷԿԳ-ն, սրտիս աշխատանքը, որպեսզի իրանք անընդհատ հսկողության տակ պահեին իմ այդ կարգավիճակը։ Ու երբ որ ներս մտան սրտիս աշխատանքին նայելով, միանգամից դադարեցրեցին քիմիան։ Երբ որ դադարեցրեցին, ես հարցեր էի նորից տալիս։ Շարունակությունը ոչ մի արձագանք չկար։ Հետո նորից արյանանալիս վերցրեցին ու բժիշկը եկավ ինձ ասեց. Տիկին Մուրադյան, քո երեկամները էլ չեն գործում։ Քիմիայի ժամանակ մի անգամից երեկամի դադարա եղել, ու այդ ամբողջ ներքին, այդ ամեն ինչը մի անգամից ես զգացի, ուռեցի մի 2-3 ժամվա ընթացքում այդ ամբողջ թույնը իմ մարմնում էր։ Երեկոյան, երբ որ ես գոռում էի, լաց էի լինում, եւ այդ իմ վիճակից ցավեր ունեի, ճնշումս էր բարձրացել, մի քույրիկ մտավ ու շատ ուղակի այցելում են իրանք բոլոր հիվաններին, բոլորին հարցնում են, կուզեք ձեզ համար աղոթենք, կուզեք ձեզ համար աղոթենք,
Ու հետո այդ օրը այդ քույրիկը, որ եկավ ինձ մոտ, ինձ ասեց, «Կուզես, որ քո հոգու համար աղոթեմ»։ Տեր իմ Աստված, իմ հոգու համար, այսինքն վերջ, ես կյանք չունեմ։ Ես ուրեմն այլևս ինձ համար օր չկա, չկա այդ հույսը, այլևս չկա։ Ու ես մենակ աղաղակել եմ Աստծուն, հավատացեք, աղաղակել եմ, ես առողջություն էլ չեմ խնդրել։ Ես մենակ աղաչել եմ Տեր Աստված ներիրից, Տեր երեք օր ինձ ժամանակ տուր, որ ես մեղքերի թողություն խնդրեմ քեզանից։ Չգիտեմ այդ երեքը որտեղից եկավ, չգիտեմ այդ երկինք ուղղակի Աստծուն աղաղակելու, սա ես ընդունում եմ որպես երկնքից տրված մի նվեր ինձ։ Դպրոցի ժամանակ, երբ որ ես մանկավարժ էի աշխատում, իմ կողքը կար մի կին, տարեցկին, ու ինքը իր կյանքը տվել էր տիրոջը, Հիսուսին, ու ինքը, որ վկայում էր տիրոջ անունը, ես այնքան էի հակառակվում այդ կնոջը, առաջին մեղքը, որ ես զգացի, ես առաջինը տիրոջը դրա համար եմ մեղքի թողություն խնդրել, ու նաև բոլոր են անաստված իմ ապրած կյանքի համար, որովհետև մի վայրկյանում իմ առաջ իմ կյանքի ապրած տարիները պատկերի նման եկան, բայց երբ որ ես այդ պատկերի մեջ տեսա իմ անաստված կյանքի տարիները, որ ուղղակի ես լավն եմ եղել բոլորի համար, բայց ոչ տիրոջ համար, բայց այդ կյանքի պատկերը, երբ որ ես տեսա մի ժապավենով, Աստված ինձ շատ պարզ ցույց տվեց, որ ես քրիստոնյա եմ առանց Քրիստոսի։ Երեք օր շարունակ ինքս ինձ շոշափում եմ, ու ասում եմ, ես կամ, ես ողջ եմ, բժիշկներն էլ իրենց գործն էին անում, մի անգամից դիալեզ, ու ինձ ասեցին, մենք սկսենք դիալեզ, որովհետև երիկամների համար առաջին քայլը սա է, ու դիալեզից հետո միայն երիկամների նոր պատվաստում, բայց այդ ընթացքում կատեգորիկ իրանք հրաժարվեցին նոր երիկամների պատվաստում, որովհետև ինձ էլ շատ լավ տեղյակ էր, որ երբ որ ագրեսիվ արյան ցկեղի բջիջները շատանում են, ու այդ իրավիճակում նոր երիկամներ գտնել ու պատվաստել վիրահատության միջոցով, դա բացառվում է։ Պարզապես նախ ժամանակի մեջ չէին տեղավորվի, երկրորդն էլ այդ արյան այդ վիճակին նրանք պարզապես վիրահատություն անելու իրավունք չունեն։ Այդ 3 օրը որ անցավ, ես մի տեսակ ոնց որ զգայի, որ կարծես մի ուրախություն, որ Աստված իմ ձայնը լսեց, ես 3 օր խնդրեցի Աստծուն մեղքերի թողություն, ու ես խաղաղվեցի, կարծես, որ Աստված ինձ ներեց, ու այդ ընթացքում նույն Bible TV-ի հեռուստալիքով ես անչափ վկայություններ լսեցի։ Ես լսում էի քաղցկեղից բժշկված մարդկանց վկայություններ, ու այդ վկայություններով ես արդեն ամբողջ օրը լցվում էի այդ վկայություններով, ու հենց այդ ժամանակ, երբ որ իմ ամուսինը այցելում էր ինձ, շատ խիստ էր այցելությունը, անգամ սենյակ մտնելու համար մի քանի րոպեով, ու շատ սահմանափակ էր այդ ժամանակը, ես մի բան խնդրեցի իրանից, ասեցի, ինձ Աստվածաշունչը ասեք ուղարկեք Հայաստանից։ Երբ որ իմ ամուսինը բերեց այդ գիրքը ու տվեց ինձ, այդ գիրքը ես որ վերցրի, ասի, հայրո, ես լավանալու եմ։ Սենց ինքը շատ զարմացած, շատ նույնիսկ մտածում է, երևի ես իմ կինը, ես ինչ ասում ես պահին, դիալեզի է գնում, երիկամների խնդիր ունի, բժիշկներն ամեն անգամ մտնում են, սենց են անում գլուխները։ Ու այդ ժամանակ էլ ես իմ մեջ մտածում եմ, ասում եմ, դեկինս երևի սփոփանք է գտել իր համար, թող դրանով մխիթարվի, էլի, ես չէի հակառակվում։ Ու պատկերացնում եք, ես հիվանդ, քաղցկեղ, ու այդ ժամանակ իմ մեջ նենց խաղաղված է, ես ինքս ասում եմ, վայ, ես իմ կողքի հիվանդները ինչ մեղք են, տեսնես իրանք Հիսուսին ճանաչում են։ Այն դեպքում, որ 40 օր ոչինչ չեմ գերել, մարդկային կերպարանքից լրիվ մարդկային կերպարանք չունեի, թարթիչներ չունեի, ունքեր չունեի, մազաթափություն, ու անգամ երակներ չէին գտնում, որ այդ ամեն ինչը ինձ տային։ Այդ ընթացքում եկավ Աստվածաշունչը, սկսում եմ կարդալ տարբեր տեղերից, ես էլ չեմ հասկանում, ինչ եմ կարդում, որտեղից եմ կարդում։ Հովհաննես Ավետարանի խոսքը, 11-րդ գլուխ, 4-րդ խոսք, այս հիվանդությունը մահաբեր չի, այլ Աստծո փառքի համար,
որ Աստծո անունը փառավորվի։ Տեր իմ Աստված, այս խոսքը եղավ ինձ համար նշանաբան։ Այս խոսքը եղավ մի հատ ուղակի խոսք, որ ես չեմ մեռնելու։ Այս հիվանդությունը ինձ մահի չի դատապարտելու, այլ Աստծո բարքը պիտի փառավորվի, ես պիտի բժշկվեմ, ու պիտի տեսնեն Աստծո մեծ հրաշքը, ու պիտի վկայեմ Աստծո մեծ հրաշքի մասին։ 5-րդ դիալիզից հետո հաճախ էին ստուգում ուլտրաշալով, ինչ վիճակում ա իմ երիկամները, ու ամեն անգամ ասում էին, ոչ մի արդյունք, ոչ մի արդյունք։ Երբ որ այդ ուլտրաշալի այդ դրուպկեն, երևի թե բոլորը առիթ ունեցած կլինեն տեսնելու, նայում էր այդ երիկամների տարածքում այդ բժիշկը, սենց զգացի տարօրինակ հայացք դեմքին, ու նաև շատ զարմանալի հայացք։ Ինձանից անկախ ասեցի, բժիշկ, ամեն բան այդքան լուրջ ա ու շատ վատ, իր մոտ մի ահավոր ցնցվող երևույթ էր, այդ իր ձեռքի դրուպկան ուլտրաշալի ձեռքից ընկավ, ու միանգամից ինքը նստած էր իմ ամ կողնում, ես պառկած էի, ընկավ ու սենց բարձր ասեց, հրաշք Հատիկին Մուրադյան, այդ հրաշք բառը, որ ասեց, ես գիտեի արդեն այդ ինչ հրաշք ա լինելու, բայց իրան ասում եմ, ինչ, ասում եմ, դու նորածնի երիկամներ ունես, նորածնի երիկամներ, փոխված են քո երիկամները, ու նույնիսկ գերմաներենով այնքան հասանելի, քայն շտաուբ, անգամ փոշի չկա սրա մեջ։ Ուրեմն քիմիան նորից սկսեցին, միաժամանակ ճառագայթ, ու այդ ընթացքում արդեն ավելի տկարացել էի, ես չէի կարողանում քայլել, ամեն ինչ կայլասկով, ու ես մի բան էի զգացել, որ Աստված ավելի շատ ինձ ոնց որ հոգեպես բժշկեց այդ պահին, ես դեռ ֆիզիկապես բժշկված չէի, շատ ծանր էր իմ վիճակը, ու մի օր էլ բուժքույրը ինձ ձեռքիցս բռնեց, որ ես անկողնուս վեր կենայի, որպեսզի անկողինս փոխեր։ Այդ վեր կենալու ժամանակ շատ կարճ էր այդ տարածքը, որ պիտի նստեի աթոռին, ու երբ որ աթոռից հետո արդեն նորից ինձ ուզում էր տեղափոխել անկողինս, ես զգացի, որ այլևս վիճակի չեմ կանգնելու, ու ես ընկել եմ, ես դրանից հետո ոչինչ չեմ հիշում, հետո են ինձ հիշեցրել էլի, ուրեմն այդ պահին կարծես ես հենց պառկած եմ, ու իմ աչքի առաջ ոտքերա, ոտքի հատվածից, այդ թաթերի հատվածից սկսում ա սպիտակ, զուտ սպիտակ ինչ-որ հագուստով, ու ես զգում եմ մարմին, մարմինն ա, բայց ինքս իմ մեջ ուզում եմ դեմքը տեսնեմ, ուզում եմ տեսնեմ ես ով ա, այդ միտքը, ես դեմքը չտեսա, լույսներ ու ինձ մի ձայն, որ ինձ ասում ա վեր կաց, հայերենով ես այդ ձայնը լսում եմ, ու ես այդ պահին անկողնուցը սենց կտրուկ, շատ կտրուկ, սենց նստել եմ, ու մի ներքին ձայն կա, որ ես ուզում եմ իրանց ասեմ, Հիսուսը ինձ ասեց վեր կաց, ու երբ որ ես այդ պահին ասեցի, Հիսուսը ինձ ասեց վեր կաց, ու հենց ուզում եմ նշել, որ մաքուր հայերենով ես վեր կացն եմ լսել, ես ձեր գերմաներենով չեմ լսել էլի այդ վեր կացը, այլ ուղագի հայերենով, մեկ էլ ու այդ պահին դե արդեն փսխում եւ այլն, այս բժիշկները սենց ապշած նայում են իրար, ու իրանց ձեռքերն էլ այդ պահին, այդ մտավախությունը իմ մեջ կար, ինչ արձագանք կտային իրանք ինձ, բայց ես իրան արձագանքը սենց էր, ձեռքները բարձացրեցին երկինք, այդ երկու բժշկը կողքից ասին, գոցե դանք, այդ նշանակում է շնորհակալություն Տիրոջը, որ քեզ արթնացրեցին, հենց այդ պահին ես մի խոստում տվեցի ասում, ասի Տեր Հիսուս Քրիստոսով խնդրում եմ, եթե դու ինձ որ իրոք բժշկում ես ու ինձ բժշկել ես, ես հավատում եմ, որ ես առողջանալու եմ, ես այլևս ինձ համար չեմ ապրելու, ես ապրելու եմ քեզ համար։ Աստված ամենակարևորը ոչ միայն ինձ ֆիզիկապես քաղցկեղ հիվանդությունից ազատեց ու վերջ, այլ ազատեց այն իմ հին, մինչ իրեն ճանաչելու կյանքից, փառք Հիսուսին, որ կա, ուղղակի կա
ու մենք ապավինելով, վստահելով իրեն, շարունակելով իրեն հանձնված իր հետևից ուղակի ուզում ենք փորձել ու գնալ այն արահետով, որտեղ Հիսուսն է, Հիսուսի ներկայությունը։